Շնորհակալ եմ ոչ միայն ձեր ներկայության, այլև դա լիճից անսպարջ ջերմություն փոխանցելու համար։ Հավատացեք, այն ինձ շատ օգնեց։ Սիրելներս, եկեք սիրենք պոեզիան, քանզի պոեզիան հետք է, որով կարելի է վերադառնալ կյանքի տարբեր ժամանակներ։ Սիրներս, մեր բանաստեղծուհիներից մեկը ձոն է նվիրել ինձ, խնդրեց ձեր թույլտվությամբ ներկայացնի։ Շնորհակալություն շատ։ Ես իմ հեղինակային բանաստեղծությունն եմ նվիրում Ասմունքի Թագուհուն, և սիրով կնդրեցեմ ձեզ համար։ Բեմն այս անշուք է, անգույն, լուր դատարկ, սովորական մի հարթակ, բայց դառնում է այն գունեղ մի պարտեզ ձեր ոտքերի տակ։ Օհ, շքեղտիկին, երբ ձեր շուրթերից խոսքն է մեղմնչում, մանուշակաբույրն ամբողջ դահլիճն է մեկից պարուրում։ Ձեր ամեն խոսքից հոգի է շոյվում, ձեր ամեն տաղից կարծես պապանձվում և պոեզիայի աշխարով շրջում։ Քնքուշ թրթիր կա ձեր ամեն, ձեր ձայնի ամեն մեղմի քնչունում, ինչպես չգովեմ բանաստեղծական այս սիմ տողերում, ինչպես չպատմեմ իմ հիացմունքը, երբ հոգեթով է ձեր կիրթ ասմունքը, բացում եք կարծես խոսքի ակունքը։ Անոն հույզեր եք դուք նվիրում մեզ, հագուրդ եք տալիս բրճանքով ձեր հես, բուրըն ծափերս նվիրում եմ ձեզ։